Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ, ես սիրելիս, որ քեզ սիրել և հոգնել եմ, ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը թվել, հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուր ես բացել, չտեսնված, չեղած մի դուր, սակայն ինչ եմ ես ստացել, այդ ամենին իտրի դուր, անկեղծ ասած ոչինչ չկա և ոչ էլ կար։ Անկեղծ ասած, դու բնավել այն չես եղել, այն չես եղել, ինչ որ ես կարծել էր կար, ուր ես ասա դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խապել ես ինձ, ու չես տվել ոչինչ, ոչինչ, իսկ այն ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ, անկեղծ ասած քո տվածից ես հոգնել եմ։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տքնել եմ, որ դու նման լինես իմ երազին, իսկ դու գիտես ինչ դուրս եկավ, տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին, հեքիաթ նայո միտքս ընկավ, դու հեքիաթում հրաշք աղջիկ, այնինչ կյանքում ինչ որ չխչիկ, որ ոչ թրչում, ոչ էլ մուկ է, անկեղծ ասած զուր էր ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես թե լրջանում, մեկ է հիմա, էլ չեմ գցի ինձ սար ու ձոր, անկեղծ կասեմ հեքիաթ ինչով է վերջանում, ցած է ընկնում երեք խնձոր, մեկն ասողին, մեկ լսողին, մեկ էլ ինձպես գիշեր ու ձոր հիմարաբար սպասողին, անկեղծ ասած հեքիաթներից ես հոգնել եմ։